Պարոն Պետրոսյան, այսօրվանից ի պաշտպանություն միակ կին քաղբանտարկյալ Լիդիա Մանթաշյանի դուք սկսում եք նստածույց, կասեք ինչու հենց դատախազության դիմաց, որն է ձեր ուղերձը, ձեր մեսիջը հենց դատախազությանը կամ առհասարակ ում է ուղղված ձեր այս նստածույցը, բողոքի ակցիան։ Պարզ պատճառով, որովհետև մեղադրանքը դատախազությունն է առաջադրել եւ նրանց առաջադրած մեղադրանքի հիման վրա են արդեն 5 ամիս եւ ավել ժամանակահատված է, որ կալանքի տակ են պահում Լիդիա Մանթաշյանին։ Ես այս քայլով փորձում եմ հանրությանը իրազեկել, որ Հայաստանում իբր հաստատվել են ժողովրդավար բարքեր, բայց այս ժողովրդավար բարքերի ներքո կան քաղբանտարկյալներ ու հատկապես կին քաղբանտարկյալ։ Միայն ես չեմ, նաև իմ մարտական ընկերներն են միացել ինձ եւ մենք մեր մարտական ընկերներով մեր բողոքի ձայնը բարձրացնում ենք, որպեսզի րոպե առաջ Լիդիա Մանթաշյանը հայտնվի ազատության մեջ։ Սրբազան պայքարի մասնակից չեմ եղել, իմ մտահոգությունը այս պարագայում, որպեսզի Հայաստանում նախ չլինեն քաղբանտարկյալներ, ներկա պահին առավել եւս անընդունելի եմ համարում հանցագործություն չգործած կնոջ բանտարկությունը, որը ներկա պահին գտնվում է քրեակատարողական հիմնարկում։ Զուտ այդ հանգամանքի պատճառով մենք որոշել ենք այս ակցիայի միջոցով բողոքի ձայն բարձրացնել։ Բացի ձեզանից էլի նստածույցին մասնակցող քաղաքացի կա։ Այո, իմ մարտական ընկերներն են, նաև սրբազան պայքարից են միացել մեզ։ Այստեղ սենց ասած մարդկանց չենք ընտրում ով գան, ով գնան, հատկապես այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությունով, ակնկալում ենք նրանց խոսքը եւս լսելի լինի, քանի որ այդ կազմակերպությունների բուն իմաստը գործունեության կայանում է նրանում, որպեսզի նման դեպքեր չլինեն Հայաստանի Հանրապետությունում, նրանց լռելու տարբերակը կդիտարկվի որպես ծառա ներկա քաղաքական իշխանությանը, քանի որ այս գործը արդեն քաղաքական երանգ է ստացել եւ քաղաքական բռնաճնշումների հետևանքով է, որ Լիդիա Մանթաշյանը հիմա գտնվում է քրեակատարողական հիմնարկում։ Ձեր կարծիքով ինչու երկարաձգվեց կալանքը։ Հենց այդ օրը նույն դատական նիստում տարբեր մեղադրյալների խափանման միջոցներ փոխվեցին, տնային կալանք, վարչական վերահսկողություն, բայց հենց Լիդիային 3 ամիս կրկին երկարաձգեցին կալանքի ժամկետը։ Ենթադրություններ անել այս պարագայում չեմ ցանկանում։ Միայն կնշեմ իմ տարբերակը, որ երևի այդ միջոցով ուզում են Բագրատ Սրբազանին ավելի ցավացնել։ Ես գրեթե համոզված եմ, որ Լիդիան չի կատարել հանցանք ու այնպիսի հանցանք, որ ահաբեկչության նախապատրաստման հոդվածով իրեն դատապարտեն։ Ինչքան ժամանակ նախատեսում նստածույց անել, մինչև ինչ-որ արձագանք եւ առհասարակ որևէ արձագանքի սպասում եք այս կառույցից, դատախազությունից, դատախազից։ Հեղափոխությունից հետո, իշխանափոխությունից հետո ցանկալի կլինի գոնե առաջի անգամ դատարանը եւ դատախազությունը իրենց մեջ քաջություն ունենան անկախ լինելու եւ իրենց որոշումը ի օգուտ Լիդիա Մանթաշյանի ազատության կայացնելու։ Մեր ակնկալիքը զուտ դա է, որ կին քաղբանտարկյալ չունենանք ու հուսով ենք, որ դատախազության գլխավոր անձը եւս կին է եւ այդ հանգամանքը իրեն մի քիչ բարոյապես կստիպի, որպեսզի այդ որոշումը ինքը կարողանա կայացնել։ Ինչքան ժամանակ եք պատրաստ շարունակել։ Մեր պայքարը չի վերջանալու զուտես նստածույցով, այլ պայքարը լինելու է ըստ իրադարձությունների զարգացման, պայքարելու ենք այնքան ժամանակ, մինչև Լիդիան ազատ արձակվի։ Սա նախ եւ առաջ սոցիալական ցանցում այդ բողոքները քաղաք, այսինքն դեպի կյանք հանելու խնդիր կա, հանրությանը իրազեկելու խնդիր ունենք մենք, որ այսօր կա, այո, Հայաստանում կին քաղբանտարկյալ, ավելին ասեմ, այսօր մենք հանրապետությունում չենք ապրում, այլ սա բռնապետություն է, որտեղ բոլոր 3 իշխանությունները դատական, գործադիր եւ օրենսդիր ուզուրպացված է մեկ մարդու կողմից, եւ այս բոլոր որոշումները տեղից է գալիս
եւ միանշանակ կարծում եմ բոլորս համոզված ենք, որ Լիդիա Մանթաշյանը ազատության մեջ հանրությանը վտանգ չի սպառնում իր եթե ինքը ազատության մեջ լինի։ Սա ավելի շատ, այսպես ասած, մեսենջերով են բոլոր ակտիվ կանանց, ովքեր դուրս են եկել պայքարի, որ ոչ մեկին չեն խնայելու, այսինքն կբռնեն, կդատեն եւ որևէ կարմիր գծեր չունեն։ Եվ ինչպես նաև կարծում եմ այն տղամարդկանց, ում ազատ են արձակում, բայց այ կինը իրանց հետ բռնված եւ ոչինչ չարող կինը, ոչ մի բանում մեղավոր չլինող կինը, փաստորեն մնում է անազատության մեջ։ Սա անթույլատրելի է, եթե մենք սա էլ մարսենք, ապա կնոջ կարգավիճակը մեր հասարակության մեջ շատ ավելի խոցելի կդառնա։ Որոշ իրավապաշտպան կազմակերպություններ բարձրաձայնում են այս խնդրի մասին, բայց առաջվային, այն որ ասում են քաղաքասարակություն, ամեն մի փոքրիկ խնդրի դեպքում արձագանք բարձրաձայնում են, բայց այս անգամ այդքան էլ, նրանց ձայնը լսելի չի, ինչու։ Տեսեք, եթե մենք այդ տարիներին հետևել ենք եւ ծանոթ ենք այդ քաղաքասարակության, այսպես ասած, անդամներին, ապա կհասկանանք, որ այսօր իրան գտնվում են կառավարության մեջ եւ մերձ կառավարական, այսինքն իրանց սնուցումը ոչ թե գալիս է դրսից, հատուկ պատվերով, այլ մերձ կառավարական ֆոնդերից են իրանք սնվում եւ հետեւաբար իրանք խնդիր չունեն խնդիրը բարձրաձայնելու։ Մնացել են այն միակ մարդիկ, ովքեր ուղղակի արդարության, մշտապես կանգնած են արդարության կողքին եւ իրանք են խոսում։ Ասած ես իրավապաշտպանների որևէ մեկից չեմ այս հարցը բարձրաձայնող չեմ լսել։ Անհատներ միգուցե անհատներ են եղել։ Ինչևէ, հուսանք կձևավորվի նոր քաղաքասարակություն, ում համար արդարությունը ամեն ինչից վեր է եւ նոր հանրապետություն կկերտենք այս բռնապետությունից։ Չէ, 4-րդ հանրապետություն չէ, կշարունակենք 3-րդ հանրապետությունը։ Կարծում եմ 4-րդ հանրապետության գաղափարը բավականին վտանգավոր կոնցեպտ է, հա, այդպես։ 3-րդ հանրապետությունը կհզորացնենք։ Իսկ դուք որևէ ակնկալիք ունեք այս կառույցից կամ առհասարակ իրավապահ համակարգ։ Տեսեք, ես այս կառույցից իհարկե որևէ ակնկալիք չունեմ, իրականում, քանի որ մենք գիտենք, որ Լիդիա Մանթաշյանը քաղբանտարկյալ է, հետևաբար պատվերը քաղաքական է եւ դրա հասցեատերը նստած է կառավարության շենքում, ես կարծում եմ որոշ քննարկումներից հետո մենք այս նստացույցը կթեղափոխենք կառավարության շենքի մոտ, որը ավելի թիրախային կլինի։ Նորից եմ ասում, սա ավելի շատ ոչ թե ըստ ինձ ավելի շատ ոչ թե ուղղված է այս պատկան մարմիններին, իրանք լավ գիտեն իրանց անելիքը, այլ ավելի շատ ուղղված է հասարակությանը արթնացնելու, համախմբելու եւ գործելու։ Վերջին շրջանում բռնաճնշումները օր-օրի ավելի են սաստկանում, Լիգիայի դեպքը արդեն այդ համբերության բաժակի լսվելն էր, որը արդեն անընդունելի է, երբ կնոջ հանդեպ նման վերաբերմունք է դրսևորում, տղամարդիկ էլի ուժեղ են կդիմանան, բայց կնոջ հանդեպ ուղղակի մեր հասարակությունը իրավունք չունի ոչ նման անտարբերություն ունենա, ոչ էլ պատկան մարմիններն իրավունք ունեն նման ձև վարվեն, հստակ է, որ Լիգիա Մանթաշյանի հանդեպ կիրառվում է խափանման միջոցը որպես պատժի տեսակ, դրա մասին է խոսում նաև տեսակցությունների արգելքը, մենք սրանով ուզում ենք այդ հարցը բարձրաձայնենք եւ պահանջենք, որ Լիգիան ազատ արձակվի կամ փոխվի նրա խափանման միջոցը։ Իրավապահ համակարգից ոչ մի ակնկալիք չունենք, մեր ակնկալիքը հասարակությունից է, որ ճնշում գործադրվի եւ Լիգիան ազատ արձակվի։ Ինքներդ լինելով պատերազմի մասնակից, ըստ ձեզ ինչու ելքը այդպեսին եղավ։ Հստակ է, պատճառը ինչու այդպես եղավ, իմ աչքերով եմ տեսել հոկտեմբերի 2-3-ի օրերին, երբ 6-րդ պաշտպանական շրջանը անկանոն նահանջում էր, կառավարման բացակայություն, քաղաքական իշխանության բացակայություն, ուղղակի Նիկոլ Փաշինյանը երբ հայտարարում է, ասում է հակահարձակման գործողության ժամանակ ես գենշտաբում եմ գտնվել եւ մոդերացրել եմ այդ զրույցը, դա ուղղակի ծիծաղելի է։ Պատերազմող երկրի ղեկավարը զբաղվում է մոդերացիայով։ Դու Facebook-ի ստատուս չես գրում, որ մոդերացիա անես հետո։ Երկրի գերագույն գլխավոր հրամանատարը զորքերի պետք է քաղաքական խնդիր դնի, հրամաններ տա, իսկ ռազմական ղեկավարությունը իրականացնի դա։ Ու այդտեղից արդեն պարզ է թե ինչն էր պատճառը, չկար որևիցե կառավարում, բանակը գործում էր ինքնահոսի, գլխավորապես քաոսի պայմաններում։ Հիմնավոր էր այդ, որ կառավարում չկար։ Դա անգիտության, կամքի բացակայության, ոչ կոմպետենտության արդյունք էր։ Ես չեմ ուզում
այլ բաներ ման գամ, դա դավաճանություն եւ այլն, դրա համար օբյեկտիվ քննություն է պետք իրականացնել, նույնիսկ այս քննիչ հանձնաժողովն է, որ ասում են մենք քննել ենք պատերազմի հանգամանքները, այդ հանգամանքները պետք է քննի անկախ հանձնաժողովը, որը պետք է կապ չունենա այս իշխանության հետ եւ այդ ժամանակ նոր արդեն դառնա դա հստակ մեղադրանքներ կոնկրետ անձանց ու պաշտոնյաների համար։ Մենք նախընտրում ենք գոյության պայքար մղել, ստացվեց նրա պարզ պատճառով, որովհետև մեր քաղաքական իշխանությունը չունի այնպիսի կամք, որ այս երկիրը դարձնի գործոն տարածաշրջանում, մեր հետ հաշվի նստեն։ Պատերազմի պարտությունն էլ զուտ ղեկավարման ձախողում էր, նես չէր, որ Ադրբեջանը մեզանից ուժեղ էր կամ իրենց զորքը սարսափելի էր։ Մենք այդ պատերազմում մեր դիմացից են փախել, այլ ոչ թե մենք ենք փախել նրանց դիմացից, ուստի մենք մեզ պարտված չենք համարում եւ գալու է այն օրը, որ մենք այս երկիրը նորից վերածելու ենք նրան, որտեղ ամեն քաղաքացի իր մեջ հաղթողի կերպար է տեսնելու։